Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը, իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին պատմենք։ Նահանշանակ վարչապետ Հովիկ Աբրամյանն առաջարկել է ժամանակավորապես կասեցնել կուտակային կենսաթոշակների մասին օրենքով պայմանավորված բյուջեի հաշվարկը։ Դեմ քաղաքացիական նախաձեռնության բողոքի ակցիան այս անգամ Հանրապետության նախագահի նստավայրի դիմաց վարչապետ Հովիկ Աբրամյանը երկխոսության առաջարկի անում։ Ուսախապ չեմ անելու, հնարավորություն տվեք, աշխատենք, անենք։ Նոր կառավարության 4 անդամների անուններն արդեն հայտնի են։ Փաստաբանական դպրոցը նոր տնօրեն ունի։ Ինչու է 22-ամյա մատուցողի սպանության գործի քննությունը սկսվել 1 ժամ ուշացումով։ Վարդան Պետրոսյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը միաժամանակ շեշտելով՝ դա կապ չունի Հակոբյանների վշտի հետ։ Արդարացյան խորհրդի նիստերն առաջիկայում դրմբաց կլինեն։ Առաջարկվում է ներդնել ոչ նյութական վնասի հատուցման ինստիտուտը, նախագծերը հաստատվել են կառավարության նիստի ժամանակ։ Իրարանցում դատարանում ազատամարտիկ Վոլոդի Ավետիսյանի պաշտպան Արա Զաքարյանը հրաժարվում է մասնակցել դատական նիստին, պատճառը դատավորի որոշումն է։ Ժամկետային զինծառայող Լյուկ Ստեփանյանի գործով դատարան փորձագետներ հրավիրելու միջնորդությունը վիճաբանության պատճառ։ Խնդրահարույց կարգավորում քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծով։ Վարչապետ Հովիկ Աբրամյանն առաջարկել է ժամանակավորապես կասեցնել կուտակային կենսաթոշակների մասին օրենքով պայմանավորված դույժերի հաշվարկը։ Այս նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարության նիստից հետո իր մոտ կայացած խորհրդակցության արդյունքում նա շահագրգիռ պետական մարմիններին հանձնարարական է տվել սեղմ ժամկետներում նախապատրաստել օրենքի նախագիծ։ Կառավարությունը պատրաստվում է առաջարկել նշված օրենքի նախագիծը քննարկել ազգային ժողովի ապրիլի 28-ին մեկնարկող քարոռիա նիստում։ Պարտադիր կուտակային բաղադրիչի դեմ պայքարող դեմ քաղաքացիական նախաձեռնությունը այս անգամ բողոքի ակցիա է կազմակերպել Հանրապետության նախագահի նստավայրի դիմաց, կոչ հղելով նախագահին կատարելու սահմանադրությամբ ամրագրված իր պարտականությունները, քանի որ սահմանադրական դատանի որոշումը կառավարության կողմից անթաքույց ոտնահարվում է։ Նույնիսկ վարչապետ Հովիկ Աբրամյանը քաղաքացիներին երկխոսության առաջարկ է արել։ Բաղրամյան 26-ն ապրիլի 18-ին մարդաշատ էր, դեմ նախաձեռնության անդամներն այս անգամ իրենց պահանջներն էին ներկայացնում նախագահ Սերժ Սարգսյանին։ Մենք եկել ենք պահանջելու Հանրապետության նախագահից, որպեսզի համապատասխան որոշումներով, համապատասխան վերահսկողությամբ պարտադրի կառավարությանը պահանջի օրենսդիրից, որպեսզի օր առաջ կասեցվի այս հակասահմանադրական օրենքով պահվող գումարների համակարգը։ Մինչ փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը փորձում էր կարգ ու կանոն պահպանել, դեմ նախաձեռնության անդամները կոչ էին անում նրան հանել փողոցի վրա կանգնած ոստիկանության ավտոմեքենաները եւ իրենց մի շարք ևս տրամադրել։ Վալերի Օսիպյանը ամեն դեպքում մարդկանց քանակը իսկապես շատ է եւ դեռ մեզ միանում են եւ մենք ուղղակի շարունակում ենք քննել, որտի մեզ ևս մեկի տրամադրեք փողոցից կամ այդ մեքենաները հանեք կայամաս։ Ոստիկանությունը քաղաքացիների այս պահանջը բավարարեց։ Ակցիայի մեկնարկից կաց ժամանական ցուցարարներին մոտեցավ նորանշանակ վարչապետ Հովիկ Աբրահամյանը, դեմեմականները նրան ծափողջություններով դիմավորեցին։ Ժողովրդը մեզ է միացել նորանշանակ վարչապետը Արոն Աբրահամյանը։ Նախաձեռնության անդամ Դավիթ Մանուկյանը վարչապետին ներկայացրեց իրենց պահանջները։ Հովիկ Աբրահամյանն իր հերթին նշեց, ինքը տեղյակ է բոլոր մտահոգություններին եւ որպես կառավարության ղեկավար առաջին քայլն արդեն արել է, առաջարկելով կասեցնել կուտակային կենսաթոշակների մասին օրենքով պայմանավորված դույժերի հաշվարկը։ Մենք փորձելու ենք լուծում տալ եւ ես առաջարկում եմ ձևաչափ, մենք արդեն ստեղծել ենք խումբ, որը աշխատում է եւ ձեր բոլոր մտահոգությունների պատասխանները փորձելու ենք ունենալ եւ իմ մտածումն է, որ չսպասեն մինչեւ սեպտեմբերի 30-ը, շատ կարճ ժամկետում, մեկ ամիս, մեկ ամսակես հունիսի մինչեւ վերջ մենք ունենանք մի որոշում, որը ընդունելի կլինի եւ ձեր կողմից եւ բոլոր քաղաքացական հասարակության, քաղաքական ուժերի կողմից եւ ընդհանուր որոշում։ Նորանշանակ վարչապետը կոչ արեց նախաձեռնության անդամներին հստակ ձևակերպել իրենց պահանջները եւ քննարկել դրանք կառավարությունում։ Միաժամանակ վստահեցրեց, կառավարությունը պատրաստ է զիջումների գնալ։ Հավաքվածներին այս առաջարկը չգոհացրեց, պատրաստ են քննարկումների միայն իրենց պահանջները կատարելուց հետո։ Ես ում եմ կառուցողական, ես էլ աշխատեմ, որ նայեք աշկերտես, կտեսեք, որ անկեղծորեն եմ ասում։ Քննարկենք միասին։ Մենք ձեր ճշտամին չենք։
հոգի ակցիան ավարտվեց երթով դեպի Ազատության հրապարակ։ Տերեք կանգնելու մեր սկզբունքներին և պահանջներին։ Վարչապետ Հովիկ Աբրամյանի առաջարկությամբ նախագահ Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարար է նշանակել Սիրիան Օհանյանին, արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանին, արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանին, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Հարությունյանին։ Փաստաբան Սիմոն Բաբյանը նշանակվել է փաստաբանական դպրոցի տնօրեն։ Նախկին տնօրեն Նիկոլայ Բաղդասյանը հրաժարականի դիմում է ներկայացել այլ գործերով անձնական ծանրաբեռնվածության պատճառով։ Այդուամենայնիվ նա կշարունակի մնալ երկու ծրագրերի պատասխանատու։ Ինչ աշխատանքներ են արվել փաստաբանական դպրոցում մինչև նոր տնօրենի նշանակումը։ Փաստաբանական դպրոցը նոր շենքում, բայց նույն կարգախոսով կրթությամբ զարգացնենք իրավունքը։ Մի պաշտոնյայի գործից ազատելով կամ համակարգը փոխելով երկրում մարդու իրավունքը չի զարգանա։ Այս կարծիքին է դպրոցի նախկին տնօրեն Նիկոլայ Բաղդասյանը Սերյանը, նրա տարբերակը սա է։ Եթե մենք չունենանք կրթված իրավաբաններ, չունենանք իրազեկված հանրություն, որևէ միջամտություն չի փոխի իրավիճակը։ Այսուհետև ապագա փաստաբանները կրթություն կստանան դպրոցի նոր շենքում, այն ամբողջությամբ պատրաստ է, հարդարման աշխատանքներն էլ շուտով կավարտվեն։ Սա դպրոցի լսարաններից մեկն է, ունկնդիրներն այստեղ կատարում են բազմաբնույթ առաջադրանքներ, օրինակ սովորում են հայցադիմում կազմել։ Ի վերջո, երբ ունի կավարտման փաստաբանական դպրոցը, ինքը կարող է այն մինիմալ գիտելիքներ ունի, որպեսզի կազմի հայցադիմում վերակնիչ բողոք, վճռապետ բողոքներ։ Սեպտեմբերի 1-ից դպրոցի ունկնդիրները նախապես կստանան դասի թեմային համապատասխան աուդիո և վիդեո նյութեր, կկարողանան ուսումնասիրել ապահուզող հարցերը քննարկել դասախոսների հետ։ Գաղափարն իրականացվելու է Համաշխարհային բանկի կողմից տրամադրված նոր դրամաշնորի միջոցով։ Մենք չենք փոխանցում գիտելիքներ փաստաբանական դպրոցում, մենք փոխանցում ենք հմտություններ։ Շրջեց դպրոցի նոր տարածքում առաջին աչքի են ընկնում շենքի պատերի նկարները, հայ իրավաբանական պատմության մեջ հայտնի լավագույն իրավաբաններն են, նրանց ճանաչելը կարևոր է։ Փաստաբանական դպրոցը տեխնիկական որևէ խնդիր չունի, վստահեցնում է Նիկոլայ Բաղդասարյանը, այս սենյակում միայն սերվերներն են տեղակայված։ Շատ քիչ նմանատիպ հաստատություններ կան կրթական, որ նման տեխնիկական հագեցվածություն ունի։ Առանձին սենյակ էլեկտրոնային գրադանի համար, սա նման չէ սովորական գրադաններին։ Գրադանը ավելի շատ հանգստի սենյակին ենք մենք փորձել մոտիկացնել, որ մարդը իր ժամանակը հանգիստ անցկացնի և միաժամանակ կարողանա օգտվել գրականությունից։ Հենց այստեղ ունկնդիրները կկարողանան iTunes ծրագրից բեռնել համապատասխան աուդիո և վիդեո նյութեր։ Ծրագիրը կյանքի կկոչվի մյուս տարի։ Գումարներ կան, բայց դրան հասնելու համար աշխատանքները շատ են։ Կազմակերպչական ու ծրագրային խնդիրներ երկու տարիների ընթացքում դպրոցի տնօրեն իր աշխատակիցների հետ կարգավորել է այդ խնդիրը։ Այսօր ուսուցման կազմակերպման պրոցեսում որևէ խնդիր չունեն, սակայն փաստաբանների վերապատրաստումների հարցում դեռևս աշխատելու տեղ ունեն։ Փաստաբանների վերապատրաստումը իրանից պետք է ներկայացնի հեռավար ուսուցում, օֆլայն և օնլայն ռեժիմներով և խառը ռեժիմներով։ Դեռևս մենք չունենք այդ տեխնոլոգիաները, բայց մոտ տակա 4-5 ամսից հետո մենք հաստատ մենք այդ տեխնոլոգիաները կունենք, մենք համապատասխան լսարան սենյակ եք նախատեսել, որը ամբողջությամբ նվիրված է լինելու, կառուցված անելու, կազմակերպված անելու և նվիրված անելու հեռավար ուսուցման կազմակերպման համար։ Փաստաբանական դպրոցի տնօրենի սենյակը դեռ ամբողջությամբ կահավորված չէ։ Պատրաստ լինելուն պես սենյակը կզբաղեցնի նոր տնօրենը Սիմոն Բաբայանը։ Նիկոլայ Բաղդասյանը նոր աշխատանքի անցնելու հրավեր է ստացել, ղեկավարելու է Հարավկովկասյան փորձագիտական կենտրոնը, բայց սա չի նշանակում, որ փաստաբանական դպրոցի հետ կապ չի ունենալու, նա շարունակելու է ղեկավարել ու ավարտին հասցնել որոշ ծրագրեր։ Այնպես որ ոչ մի ֆինանսական չարաշահման մասին խոսք լինել չի կարող։ Դպրոցում անցկացված վերջին աուդիտորական եզրակացությունը հասանելի է բոլորին, եզրակացությունը ավելի քան պարզ է։ Արդյունքները ու դրամական հոսքերի մասին տալիս են ճշմարին և իրական պատմել և կազմած է ֆինանսական հաշվետվությունը միջազգային ստանդարտների համապատասխան։ Նիկոլայ Բաղդասյանը նշում է, կառավարությունը միայն տարածք է տրամադրել դպրոցին, սակայն որևէ վերահսկողություն չի իրականացրել շինարարական աշխատանքները որակյալ կատարելու հարցում։ Որոշ աշխատանքներ ստիպված են եղել նորից անել ու իրենց անձնական միջոցների հաշվին, մի քանի անհատ փաստաբաններ ևս օգնել են։ Եվրոխորհուրդն է ավելի քան 166 միլիոն դրամի գույք հատկացրել։ Մինչև ապրիլի 22-ը դպրոցը կազմո պատրաստ կլինի շենքի բացման պաշտոնական արարողությանը, նոր տնօրենով, բայց նույն կարգախոսով։
Աջապնյակ եւ Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավարության դատարանում 22-ամյա մատուցողի Մարիամ Հունանյան իսպանության մեջ մեղադրվող Դավիթ Թամրազյանը դատարան է բերվել 1 ժամ ուշացումով։ Պարզվել է, այլ գործով դատարան տեղափոխվող կալանավորներից մեկն ասեղ է կուլ տվել եւ ուղեկցող գումարտակը ժամանակին չի կարողացել կալանավոր Դավիթ Թամրազյանին տեղափոխել դատարան։ Նիստ ուշացումով սկսվել է ու հետաձգվել, գործով նոր պաշտպաններ ներգրավել։ Գործի նյութերը վատ պատճենահանված լինելու պատճառով փաստաբաններ Կրոնվել Գրիգորյանն ու Վահագն Բաբյանը չեն հասցել գործի նյութերին ծանոթանալ։ Դատավոր Դավիթ Բալյանը ժամանակ է տրամադրել պաշտպանների Ֆաթան Բելոզյանի պաշտպան Նիկոլայ Բաղդասյանի միջնորդությամբ մի շարք փաստաթղթեր են կցվել քրեական գործին։ Նիստի ժամանակ նա միջնորդել է կարճել իր պաշտպանյալի նկատմամբ հարուցված քրեական գործի վարույթը։ Դերասան Վարդան Պետրոսյանի գործի քննությունը սկսվեց, տուժողներն ու տուժողների իրավահաջորդները ներկա չեն։ Նրանք դիմումով դատանից խնդրում են այս նիստին իրենց բացակայությունը հարգելի համարել։ Իրենք ցանկություն չունեն լսել պաշտպանական կողմի միջնորդությունները, կողմերը դեմ չեն, նիստը շարունակվում է։ Պաշտպան Նիկոլայ Բաղդասյան իսկապես մի շարք միջնորդություններ ունի։ Նա առաջարկում է քրեական գործի նյութերին կցել մի շարք փաստաթղթեր, մասնավորապես այն, որ վթարի ժամին եղվարդում դիտվել է պարզ առանձնատեղումների եղանակ, այն, որ վթարը տեղի ունեցել իրականում բնակավայրից դուրս, հետևաբար Վարդան Պետրոսյան իրավունք ուներ 60 կիլոմետր ժամարագությունը գերազանցել մինչև 90 կիլոմետր ժամարագությամբ։ Հաջորդ փաստաթղթով հաստատվում է դեպքի օրվա դրությամբ եղվարդ քաղաքում ճանապարհի վերջ նշան տեղադրված չի եղել, ավելի ուշ է տեղադրվել սակայն դեպքի վայրից 1 կիլոմետր հետ դեպի եղվարդ քաղաք։ Քրեական գործի նյութերին կցվեցին ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի կողմից արված մի քանի լուսանկարներ, նրանք, որոնք գործի նյութերում չկան։ Սա այն հալեհավակն է, հարգելի դատա, որը բռնել է Վարդանի հեռախոսը, բայց միջև վթարի տեղը, եթե տեսնում եք, 1, 2, 3 եւս ալեհավակ եղել, այսինքն եթե վթարի վայրում լիներ Վարդանը, հետեւաբար պետք է բացառենք, որ այս ալեհավակը չի բռնել, մյուսը չի բռնել, այն երրորդն է բռնել։ Վիվասեն ՄՏՍ ընկերության գլխավոր տնօրեն Ռայֆ Իրիկյանի ստացած փաստաթուղթն է վկայակոչում Նիկոլայ Բաղդասարյանը, հաստատելու համար այն, որ Վարդան Պետրոսյանը վթարի պահին չի խոսել հեռախոսով։ Վարդան Պետրոսյանի վերջի զանգը, հարգելի դատարան, որը տեղի ունեցել, 22:10 րոպեին, եւ միջև այդ եղել է 22:09 րոպեին, ինքը գտնվել է ալեհավակը, որը բռնել է, գտնվել է քաղաք Եղվարդ փողոց Կոմիտաս 23 հասցեում։ Այս հարցի վերաբերյալ Ռուբեն Բալոյանը հայտարարություն ունի. հնարավոր է անձին մոտ գտնվող ալեհավակը ծանրաբեռնվածության պատճառով հեռախոսային զանգը չընդունի եւ զանգը մեկ էլ կայանի կողմից սպասարկվի։ Այս վարկածը բացառելու համար եւս մեկ հարցում է կատարել Նիկոլայ Բաղդասարյանը։ Պատասխան եք ստացել, որ այն ալեհավակը, որը սպասարկել է Վարդան Պետրոսյանին վթարի նախորդող պահին, գտնվել է, ասինքն երբ նա անջատվել է հեռախոս այդ պահին, գտնվել է դեպքի վարից մինչև Եղվարդ քաղաքի կողմը ուղությունով Կոմիտաս 23 հասցեում ընկած տարածությունը կազմել է 4.4 կիլոմետր։ Այսքանից հետո նա միջնորդում է կարճել Վարդան Պետրոսյանի նկատմամբ հարուցված քրեական գործի վարույթը։ Ռուբեն Բալոյանն ու դատախազ Արթուր Սարգսյանը դեմ են միջնորդությանը։ Դատավոր Վաղինակ Մկրտչյանը որոշում է միջնորդության քննությունը հետաձգել մինչև գործով էական հանգամանքների պարզումը։ Գործը ընդնում է դատաքննության փուլ։ Դատախազը մեղադրական եզրակացությունն է ընդերցում, Վարդան Պետրոսյանը նշում է։ Ինքը ավտոճանապարհի վրա ճանապարհային երթևեկության կանոնները չի խախտել, բջջային հեռախոսով վթարի նախորդող պահին չի խոսել, կառավարումը չի կորցրել եւ չի մտել կողնակ։ Ի տարբերություն դրան, Նիվա Մագնիշի ավտոմեքենան հետ ընթացով դուրս է եկել ճանապարհի բանուկ մաս եւ ինքը չի կարողացել մանևրել եւ մեքենան այլ ուղությամբ տանել։ Ուրեմն ինձ առաջադրված մեղադրանքի մեջ ես ուզում շատ հստակ ասել. Երբեք դա չխառնեք Հակոբյանների ընտանիքի հետ։ Ինձ առաջադրված մեղադրանքի մեջ ես ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Ռուբեն Բալոյանը ամբաստանյալ Վարդան Պետրոսյանին հիշեցնում է մի հարցազրույցի ժամանակ նրա հայտարարածը՝ պատրաստ է պատիժ կրել։ Վարդան Պետրոսյանի խոսքով հարցը մեղադրանքի հետ կապ չունի եւ այս դեպքը երկու կողմ ունի՝ բարոյական եւ օրենսդիր։ Դատարանը ապացույցների հետազոտման կարգ սահմանեց Ռուբեն Բալոյանի միջնորդությամբ առաջինը հետազոտվեց տուժող Տաթևիկ Հակոբյանի վերաբերյալ տրված դատաբժշկական փորձագետի եզրակացությունը։ Աղջիկը առողջական լուրջ խնդիրներ ունի, նա միջնորդում է դատաբժշկական լրացուցիչ փորձակնություն անցկացնել, պարզելու ենթակա հարցերը շատ են, դրա արդյունքներից է կախված ամբաստանյալի նկատմամբ քաղաքացիական հայց ներկայացնելու հարցը։ Վարդան Պետրոսյանը կողմը միջտորտությանը, սակայն մի բան անհասկանալի է իր համար։ Հիմա ինձ ուղղակի սա դիրքորոշում է, ապշեցնում է մի հանգամանք։ Ինչու
հոկտեմբերից սկսած մի գործընթաց մեր կողմից, որ անընդհատ ձեռք էր մեկնում Տաթևիկի առողջությանը, անընդհատ մերժվեց, եւ ինչու հանկարծ այսօր դա դուրս ցայտեց միջնորդության ձևով։ Ինչու՞, չէ՞ որ դա հնարավոր էր։ Տատան անցավ խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, միջնորդությունը բավարարվեց մասնակի, փորձագետ այդ ամենանիվ մի քանի հարցերի կպատասխանի։ Կառավարության նիստի ժամանակ գործադիրը հավանության է տվել Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքում եւ Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու օրենքների նախագծերին։ Առաջարկվող փոփոխություններից մեկն այն է, որ առաջիկայում արտադրության խորհրդի նիստերը դրամփաց կլինեն, եթե դատավորը չմիջնորդի նիստը դրամփակ անցկացնել։ Գործադիրը հավանություն է տվել նաեւ Հայաստանում ոչ նյութական վնասի հատուցման ինստիտուտը սահմանելուն։ Դրա ներդրումը կապահովի եվրոպական կոնվենցիայով Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորությունների պատշաճ կատարումը։ Ազատամարտիկ Վոլոդի Ավետիսյանի գործով դատավոր Լևոն Ավետիսյանի որոշումը իրարանցում է առաջացրել դատարանում։ Պաշտպանարա Զաքարյանը հրաժարվել է մասնակցել դատական նիստին։ Ազատամարտիկ Վոլոդի Ավետիսյանի գործի քննության ժամանակ արտակարգ միջադեպ տեղի ունեցավ։ Պաշտպանարա Զաքարյանը դժգոհելով դատավոր Լևոն Ավետիսյանի գործողություններից որոշեց լքել նիստերի դահլիճը։ Նրան միացան նաև Վոլոդի Ավետիսյանի մարտական ընկերները։ Պաշտպանը հանդես եկավ միջնորդությամբ, բացարձակ հայտնելով մեղադրող դատախազ Վարդան Պապիկյանին, ըստ նրա գործով վկաներ Ալբերտ Մաթոսյանի եւ Անժելա Պողոսյանի ցուցմունքներից հետո ի հայտ են եկել փաստեր, որոնք վկայում են մեղադրողի շահագրգռվածության մասին ի վնաս պաշտպանական կողմի։ 2013 թվականի սեպտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության ռազմական ոստիկանության աշխատակիցները իրենց հրավիրել են ոստիկանություն, որտեղ Չենի Խաչիկյանին եւ դատախազ Պապիկյանին պատրել են վերենսպացը և շեշտել, որ իրենց նպատակներ միայն որդում մատանսում տեղակայված զորամասից այլ զորամաս տեղափոխել է, և որ մինչև Վոլոդի Ավետիսյանի հետ հանդիպել է տեղակին, որ վերջինս չի կարող իրենց այս հարցը հոգնել։ Փաստաբանի փոխանցումը այն փաստը, որ ամուսինների համար անընդունելի է եղել իրենց որդուն $500 դիմաց նույն զորամասում համակարգչային ծառայության տեղավորելը, չի արձանագրվել։ Դրա նպատակը մեկն է եղել։ Իսկ չի արձանագրվել Մարգարիտ դատարանը այն փաստ պատճառը, որովհետև այդ դեպքում հնարավոր չէ լինի Վոլոդի Ավետիսյանին մեղադրանք առաջադրել քաղաքական փոխհարաբերական։ Միաժամանակ դատարանի ուշադրությունը հրավիրեց այն հանգամանքի վրա, որ նման դեպքում նախաքննական մարմինը ստիպված կլիներ կիրառել ազգային ժողովի կողմից ընդունված համաներման ակտը եւ անհապաղ ազատ արձակել Վոլոդի Ավետիսյանին։ Դատավորը պաշտպանի այս միջնորդությունը մերժեց, ինչն էլ մեկ այլ միջնորդությամբ հանդես գալու առիթ դարձավ։ Միջնորդում են պաշտպանում է պաշտպանում որպես պաշտպանի միջոց իրարված պարանավորումը փոխել այլ պաշտպանման միջոցով, իսկ այն միաժամանակ գրավ ազատել սահմանելով գրավիչապ։ Այս միջնորդությունը ևս մերժվեց, դրանից հետո ցուցմունք տվեցին գործովկաներ Հենրիկ Հարոյանը եւ Զոյա Զաքարյանը։ Վերջինս դատարանին հայտնեց, որ իր թոռը Հենրիկ Հարոյանը մի շարք առողջական խնդիրներ ունի, այդ իսկ պատճառով էլ ծանոթներ էին փնտրում, որպեսզի նա մոտիկ տեղ ծառայի։ Նրա խոսքով բոլոր հարցերով ամուսինն է զբաղվել, ինքը նախորդ ոչինչից տեղյակ չի եղել։ Ամուսնու եւ Վոլոդի Ավետիսյանի հանդիպման մանրամասները վկան չկարողացավ պատմել։ Նա պատճառաբանեց, որ ամուսինը քչախոս է եւ ինքնամփոփ չի սիրում, երբ խառնվում են իր գործերին։ Զոյա Զաքարյանը թեև ցուցմունքում մի քանի անգամ նշեց, որ իրենք կարիքի մեջ են, այնուամենայնիվ չգիտես թե ինչը որոշել են հետ չպահանջել $2000։ Այս հանգամանքը զարմացրեց դալիճում հավաքվածներին։ Այնուհետև ցուցմունք տվեց գործովկա Հենրիկ Հարոյանը։ Նա դատարանին միայն կարողացավ հայտնել, որ ճանաչում է ազատամարտիկ Վոլոդի Ավետիսյանին, գործով առկա այլ փաստեր այդպես էլ հիշել չկարողացավ։ Ինչպես չեմ հիշի։
Վկան անգամ չեր էլ հիշում, որ հարցաքննվել է նախաքննության ժամանակ։ Տատախաս Պապիկյանն այս փաստը վկայակոչեց որպես էական հակասություն և միջնորդեց հրապարակել վկայի նախաքննական ցուցմունքը։ Դատավորը նախ մերժեց միջնորդությունը, ապա 5 րոպե անց հայտարարված ընդմիջումից հետո բավարարեց այն։ Պաշտպան Արա Զաքարյանը առարկեց դատավորի այս որոշմանը և հանդես եկավ մեկ այլ միջնորդությամբ։ Սակայն դատավորը որոշեց հրապարակել նախաքննական ցուցմունքը, իսկ ներկայացված միջնորդությանն անդրադառնալ դրանից հետո, հենց սա էլ բարկացրեց Արա Զաքարյանին։ Դատավորը ստացված իրավիճակից դուրս գալու միակ ելքը համարեց նիստերի դահլիճը լքել։ Կարճ ժամանակ անց, երբ կրքերն արդեն հանդարտվել էին, նա վերադարձավ և փակեց դատական նիստը։ Շամքետային զինծառայող Լյուկ Ստեփանյանի գործով դատարան կհրավիրվեն քրեական գործով դատաբժշկական և դատաձգաբանական փորձակնություն իրականացրած 3 փորձագետները։ Պաշտպանական կողմի այս միջնորդության բավարարումը վիճաբանության պատճառ է դարձել ուժող կողմի հետ։ Դատավոր Զոյա Զաքինյանը ստիպված է եղել դահլիճում գտնվող Լյուկ Ստեփանյանի հորեղբորը Աշոտ Ստեփանյանին դուրս հրավիրել նիստերի դահլիճից։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծով հիմնավոր կասկածը բավարար է, որպեսզի ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձը մինչև 1-ամիս ժամկետով կալանավորվի։ Այս կարգավորումը առաջացրել է փաստաբանների դժգոհությունը։ Մինչև 1-ամիս ժամկետով կալանավորում հիմնավոր կասկածի դեպքում քրդատ նոր օրենսգրքի նախագծով նախատեսված այս նորմը ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձանց է վերաբերում մինչ դատական վարույթում։ Սա ինչ է հանգեցնելու։ Սա հանգեցնելու է նրան, որ էլ ավելի է վատանալու կալանքի հետ կապված առկա առանց այն էլ ծանր իրավիճակը Հայաստանում։ Նաև հանգեցնելու է կալանքի կանխավարկածի, այսինքն, եթե անձը մեղադրվում է ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն կատարելու մեջ, օրենսգրքի նախագծի կարգավորման պարագայում միանշանակ նա պետք է կալանավորվի, որովհետև եթե միայն դա է հիմքը, Ավդայթ հիմքը միշտ է լինելու է։ Փաստաբան Երվանդ Վարոսյան իր փորձից է ասում, եթե անձին կալանավորում են, ապա հետագայում դատան ավելի շատ հակված է լինում պատիժ նշանակել ազատազրկման ձևով։ Նախագծով նախատեսված այս դրույթը հակասում է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային, այս կարծիքին է միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանը։ Կոնվենցիան ընդհանրապես դեմ է կանխավարկածների ուժով կալանքի նշանակմանը կամ երկարաց։ Կոնվենցիան միշտ ասում է, յուրաքանչյուր պահի կամ վարութի իրականչուր հատվածում փաստերի հիման վրա պետք է որոշեք կալանքի անհրաժեշտությունը եւ չպետք է դա լինի կանխավարկածի հիմքով, դա պետք է լինի միայն փաստերի հիմքով։ Փաստ, տեղեկություն կամ ապացույց, այսպես է վճռաբեկ դատանը մեկնաբանում հիմնավոր կասկածը, այսինքն հիմնավոր կասկածի շեմը շատ ցածր է։ Քրդատ նոր օրենսգրքի նախագծի աշխատանքային խմբի անդամ Ռուբեն Մելիքյանը խնդրահարույց նորմի վերաբերյալ իր հիմնավորումներն ունի։ Մենք նաեւ փորձենք բարեխիչ քննիչի վիճակը, այսպես ասած, թեթևացնել։ Այսինքն, եթե մենք ուզում ենք, որ իսկապես խաղի կանոնները հստակ լինեն, ապա պետք է նաև մյուս կողմի մասին մտածել։ Հնարավոր է արդյոք կարճ ժամանակահատվածում 3 օրում օրինակ հիմնավորել այդ փախստի վտանգը, նոր հանցագործելու վտանգը եւ այլն եւ այլն։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում նորմը քննարկելիս արձանագրել են։ Անհրաժեշտ է նոր երաշխիքներ ամրագրել այդ իրավակարգավորման մեջ։ Դատանին պետք է հնարավորություն տրվի ստուգել հիմնավոր կասկածը եւ այն, թե արդյոք հրաիրավական որակումը համապատասխանում է ներկայացված փաստերին։ Անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը վստահեցնում է, շատ են դեպքեր, երբ նախաքննության մարմինը անձին ծանր հոդված առաջադրելով մի խնդիր է լուծում, նրան կալանավորել
ընդունելու խնդիրը, իսկ գործի քննության ընթացքում որոշակի պայմանավորվածությունների արդյունքում փորձում է հոդվածն ավելի մեղմացնել։ Այդ հարցը ճիշտ բացահայտված ռիսկ է, եւ այդ ռիսկը պետք է կանխել, կարծում է Ռուբեն Մելիքյանն ու բացում փակագծերը։ Դեռևս լրացումը չեն գտել, բայց ճիշտ ուղղության վրա են։ Եթե այս նորմը կարգավորվի, ապա քրդատ նորօրենս գրքին նախագծով նախատեսված այլ ընտրանկային խափանան միջոցները կարող են դրական ազդեցություն ունենալ, որ կալանքը այդքան հաճախ չկիրառվի, կարծում է Փաստաբան Վարոսյանը։ Քրեական դատավարության նորօրենս գրքին նախագիծը հեղափոխական փաստաթուղթ է, այս որակումն է տալիս Արաղ Ղազարյանը։ Միայն թե մեկ նկատառում ևս, նախագծով այդպես էլ չկանոնակարգվեց դատաքննության փուլում կալանքի ժամկետները։ Ճիշտ է, մի կողմից նրա պաշտպանության կսած պայը կարող է միջնորդել դատանին, որպեսզի կալանքի անհրաժեշտության հարցը քննության առարկա դառնա, բայց այդ միջնորդությամբ ապահովում է, ասենք, կոնվենցիա 5.7.4 մասի երաշխիքը, այն է կալանքի օրինականության դատական ստուգում։ Բայց ես խոսում եմ ոչ թե այդ հոդվածի, այլ 5.7-ի առաջին մասով իրավական որոշակյության, այսինքն օրինականության սկզբունքը։ Միայն օրենքների ընդունումը մեր երկրում դեռևս բավարար չէ ցանկալի արդյունքին հասնելու համար։ Երվանդ Վարոսյանի մոտեցմամբ օրենս գրքի նախագծում շատ լավ գաղափարներ, մոտեցումներ ու ձևակերպումներ կան, բայց այդ ամենը իրականացնելու համար կամք է պետք։ Ահա այն ճանասացրել իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։